Ասցիկ նաև, որ տարակարգի շնորհման կարգում ինչ-որ նորություն կա և ուսուցիչները ստանում են նաև տարակարգ։ Եվ տարակարգը ոնց է տրվում ընդհանրապես։ Մենք ունենք կամավոր ատեստավորման գործընթաց, այդտեղ ստուգում ենք առարկայի իմացությունը։ Այսինքն դա բացառապես տվյալ առարկայի իմացությունը ստուգող թեստ է։ Բայց բացի դրանից, որպեսզի ուսուցիչը համարենք, որ լավ ուսուցիչ է, պիտի հասկանանք ինչքանով է ճիշտ պլանավորում դասը, ինչ մանկավարժական մեթոդներ է կիրառում, ոնց է հետադարձ կապ ապահովում երեխաների հետ դասարանում։ Տարակարգը ոնց որ այս երկրորդ կտորն է ծածկում, դրա համար մենք ինչ փոխեցինք, նախկինում դրա համար, որպեսզի տարակարգ տային, ուզում էին ուսուցչի ստացած շնորհակալագրերը, պատվոգրերը, նման ավել շուտ հենց ինչ-որ փաստաթղթային բաներ էր, կամ հոդվածներ էին ուզում, որ երբեմն տպագրվում էր ինչ-որ անհասկանալի ամսագրերում։ Մենք հիմա ուսուցիչներից ուզում ենք իրենց անցկացրած դասերի տեսագրություններ, որ մենք կարողանանք տեսնել այդ ուսուցիչը ոնց է դաս անցկացնում, ինչքանով է տեխնոլոգիաներ կիրառում, ինչքանով է երեխաներին ընդգրկում դասի մեջ, արդյոք, չգիտեմ, կենտրոնանում է 1-2-ի վրա, թե ամբողջ դասարանը մասնակցում է, տարբեր այսպիսի բաներ կան, ուզում ենք իր դասի պլանները, այսինքն որ ինքը այս օրինակ ֆիզիկայից պիտի այս 5 թեման բացատրի, ոնց է պլանավորել, ինչ հերթականությամբ, ինչ տրամաբանությամբ։ Այսինքն տարակարգ ստանալու բովանդակությունը ըստ էության փոխել է։ Այսինքն մանկավարժական մեթոդների եւ դասավարման պրոցեսի հետ է կապել եւ տեսանյութերով դա, այսինքն ստուգելի է եւ թե ոնց են ստանում տարակ։ Եվ այդ դեպքում տարակարգ ստացած ուսուցիչը ինչ է տեղի ունենում։ Հավելավճար ենք տալիս։ 10-ից 50% տոկոսները չենք փոխել, այսինքն համակարգի ներդրման պահին ինչպես որ կար, այդպես է մնացել անկախ ատեստավորումից, թե ատեստավորման հետ կապակցված։ Երրորդ, չորրորդ տարակարգերը կապակցված են, այսինքն 10-ն ու 20%-ը ոչ, բայց վերևի տոկոսները 30-ն ու 50-ը միայն կամավոր ատեստավորված ուսուցիչ կապակցի։ Եվ դա նոր ենք մենք ներմուծել։ Այդ մեխանիզմը, այդ փոփոխությունները, այո։ Ասցիկ ինչքան ուսուցիչ այս ընթացքում ստացել տարակարգ։ Այս տարի 101 ուսուցիչ է ստացել, որոնցից 18-ը 4-րդ։ 4-րդ տարակարգ ամենաբարձրն է։ Գիտելիքի եւ բովանդակության խորքն է շատ կարեւոր, որովհետեւ մենք էլ ինչ ենք ուզում անել, կներեք այդ բառը հայերեն, չգիտեմ ինչ է։ Ասենք զուբրի տարած տեքստը ուրիշ է, տիրապետելը տեքստին ուրիշ է։ Երբ որ կրթության ոլորտի մարդիկ ասում են, որ գիտեք, ինչ ես բերեք այս 3 հարցին պատասխանեմ, այն 50 հարցը իմ թեմայի հետ կապ չունի, ինչ որ գուցե ճիշտ են ասում, բայց ինչ որ բան կա, մեզ համար դիսկոմֆորտ կա, որովհետև մենք ուզում ենք գիտելիքի խորքը իմանալ, մենք աշակերտի համար ենք դա անում, հիմ մեր աշակերտներ կան, հույս ունենք շատ են, և շատանան այդ աշակերտները, որոնք այդ բանի մեջ են, շրջանակի մեջ են, իրանք ընկալում են եւ իրանք հարցեր են տալիս այնպիսին, ես կարծում եմ դա մեծ պրոբլեմ է եւ ողբերգություն է եւ մեծ դեմոտիվացիա է աշակերտի համար, եթե ինքը ուսուցչին հարց է տալիս եւ հասկանում է, որ իր ուսուցիչը բացարձակապես գաղափար չունի իր տված հարցի հետ, ոչ մեկ ամեն ինչ չի կարող իմանալ, բայց մտքի աշխատանք պետք է տեղի ունենա դասի ընթացքում։ Եվ այն ինչ որ չգիտես, պետք է նաև դա իմանաս, ոնց հարաբերվել նրա հետ, որը չգիտես։ Եվ գիտելիքի խորքի խնդիր կա իմ կարծիքով։ Ես ճիշտ մտածում եմ, այս տարի դասվարներից ոչ մեկը չի կտրվի թեստից, փաստը ցույց տվեց, որ չի կտրվում այն։ Որտեղ 1-ից 4-րդ դասանների, այդտեղ մտածում ես առարկայական ծրագրի ինչ հարցեր պիտի տրվի, որ դա բարդ լինի, էլի ուսուցչին։ Բայց մենք հասկանում ենք դա ինչ անշանակ։ Մենք մի հատ եկեք նայենք, էլի դա ինչա նշանակում։ Մեր տարական դպրոցի ուսուցիչը ատեստավորումից կտրվում է։ Իմ խնդիրը ոչ ուսուցիչն է, ոչ կտրվելը, ոչ էլ երեխան է իմ խնդիրը։ Մենք բա ի՞նչ ենք անում, այդ երեխայի ապագայի վրա մենք ի՞նչ ազդեցություն ենք ունենում սենց անպատասխանատվությամբ։ Փաստը մնում է փաստ, որ կամավոր ատեստավորումը շատ լուրջ ախտորոշում է մեր խնդիրները ուսուցիչների հետ կապված, ինչքան էլ որ դա դուր չգա ու այդ դիմադրությունը չմասնակցելու, հենց նաև դրանով է պայմանավորված։ Հերթական քաղաքականությունը, ամենակարևոր քաղաքականությունն է, որը մշակում եւ վարում է կառավարությունը։ Մենք պետք է վստահ լինենք, որ այդ մեր դասագրքերը, այդ ուղերձները տալիս են։ Եվ պետք է այդ ուղերձները, որոնք տրվում են, պետք է լինեն պետականակենտրոն, դա շատ կարևոր բան է։ Պետության մասին պետք է լինեն, պետության
պատմություն պետք է լինի դա եւ գրականությունն էլ պետք է լինի այդպեսի, որովհետեւ այդտեղ էլ շատ մեծ ամպլիտուդ կա եւ պետք է շատ ուշադիր լինել։ Եվ մենք առանց թեթեվելու էս պետք է ասենք։ Եվ դա ասում ենք, դա պետք է լինի պետականակենտրոն բովանդակություն։ Դպրոցը պետական ինստիտուտ է եւ ամեն ինչը պետք է համապատասխանի դրան, ամեն ինչը բացարձակապես ընդունեցինք, պետք է մոնիտորինգ անենք, վերադառնանք բոլոր բացարձակապես բոլոր ծրագրերը։ Մենք պետք է հասկանանք, ի վերջո մենք ֆինանսավորում ենք, այդ փողը ինչի համար ենք տալիս, փողը որոշակի քաղաքական նպատակի տրանսպորտային միջոց է, մենք ուզում ենք այդ նպատակը հասցնենք տեղ։ Պետք է գնանք տեսնենք մեր նպատակը տեղ հասել է, թե տեղ չի հասել։ Ի վերջո ո՞րն է մեր նպատակը։ Մեր նպատակը աշակերտն է։ Աշակերտին դրանից լավ է թե վատ։ Եթե պարզի, որ աշակերտին դրանից լավ է, շարունակենք, եթե տեսնում ենք լավ չի, մտածենք թական քաղաքականությունը, ամենակարևոր քաղաքականությունն է, որը մշակում եւ վարում է կառավարությունը։ Մենք պետք է վստահ լինենք, որ այդ մեր դասագրքերը, այդ ուղերձները տալիս են։ Եվ պետք է այդ ուղերձները, որոնք տրվում են, պետք է լինեն պետականակենտրոն, դա շատ կարևոր բան է։ Պետության մասին պետք է լինեն, պետության պատմություն պետք է լինի դա, եւ գրականությունն էլ պետք է լինի այդպեսի, որովհետեւ այդտեղ էլ շատ մեծ ամպլիտուդ կա եւ պետք է շատ ուշադիր լինել։ Եվ մենք առանց թեթեվելու էս պետք է ասենք։ Եվ դա ասում ենք, դա պետք է լինի պետականակենտրոն բովանդակություն։ Դպրոցը պետական ինստիտուտ է։ Եվ ամեն ինչը պետք է համապատասխանի դրան, ամեն ինչը, բացարձակապես ամեն ինչը։